Հարգելի հայրենակիցներ, ինչպես հայտնի է, նոյեմբերի 8-ին Ադրբեջանի Միլի Մեջլիսը խորհրդարանը ընդունել էր հայտարարություն 44-օրյա պատերազմի վերաբերյալ։ Այդ հայտարարության մեջ նենգափոխվել է Ղարաբաղյան հակամարտության էությունը, դրա ծագման պատճառները մեր տեսանկյունից սխալ գնահատականներ են տրվել 44-օրյա պատերազմի պատճառներին։ Հայաստանի հետ այդ հայտարարության մեջ խոսվել է ուլտիմատումների և շանտաժի լեզվով։ Հայաստանին ներկայացվել են անընդունելի և իրավական որևէ հիմք չունեցող պահանջներ, կիրառվել է ռազմատենչ հռետորաբանություն, օգտագործվել են այնպիսի ձևակերպումներ, ինչպիսին է արևելյան Զանգեզուր ձևակերպումը, որը իրենց տեսակետից ենթադրում է, որ կա նաև այսպես կոչված արևմտյան Զանգեզուր, որի նկատմամբ իրենք ունեն ցավալապաշտական նկարտումներ, կրկին խոսվել է միջանցքի մասին և այսպես կոչված խաղաղության համաձայնագրի հիմքում դրվել է այն գաղափարը, որ Ղարաբաղյան հակամարտությունը արդեն կարգավորված է, որ Ղարաբաղի հարցը փակված է, որ Ղարաբաղը հանդիսանում է Ադրբեջանի մաս և Ղարաբաղցիների հետ իրենք կխոսեն իրենց ներքին օրենսդրության շրջանակներում։ Այս ամենը մեզ համար անընդունելի է։ Հայաստանի խորհրդարանը պարտավոր է ինստիտուցիոնալ մակարդակով և համարժեք պատասխան տալ Ադրբեջանի հայտարարությանը, որը ընդունվել է խորհրդարանի կողմից, որովհետև լռությունը կնշանակի լավագույն դեպքում վախի նշան, իսկ վատագույն դեպքում համաձայնության նշան։ Շատ վատ ավանդույթ է ձևավորվել, որ Ադրբեջանի թե տեղեկատվախարոշչական ագրեսիային, թե ռազմական ագրեսիային համարժեք պատասխան չի տրվում, դա բերում է միջազգային հանրության մոտ այն համոզմանը, որ Հայաստանը համակերպվել է այդ վիճակի հետ, որ Հայաստանը ասելիք չունի Ադրբեջանին, որ Հայաստանը համամիտ է Ադրբեջանի այն ձևակերպումների հետ, որոնք սպառնալիք են Հայաստանի և Արցախի անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։ Մենք բազմիցս հատկապես 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ականատես ենք եղել, թե ինչպես են անպատասխան թողնվում Ալիևի անգամ անձնական վիրավորանքների հասնող հայտարարությունները, անպատասխան են թողնվում նրանց այն բանաձևերը համաձայն, որի Ղարաբաղը հանդիսանում է Ադրբեջանի մաս, իսկ շատ դեպքերում ցավոք մենք տեսնում ենք, որ Հայաստանից իշխանական համակարգից հնչում են տեսակետներ, որոնք ցույց են տալիս, որ Ալիևի հետ համահունչ են պաշտոնական Երևանի տեսակետները։ Եթե դա այդպես չէ, ապա սա հարմար առիթ է մեր հանրությանը, մեր թշնամիներին, մեր ռազմավարական գործընկեր բարեկամներին և ընդհանրապես միջազգային հանրությանը ցույց տալ, որ մենք ունենք հստակ կարմիր գծեր մեր անվտանգային համակարգի հետ կապված, մենք ունենք հանձնառություններ Արցախի ինքնորոշման իրավունքի պաշտպանության և Արցախի անվտանգության ապահովման հարցերում, և մեր մոտեցումները պետք է հասկանալի ձևով ներկայացնել
միջազգային հանրությանը եւ կոնկրետ Ադրբեջանը պետք է իմանա, որ Հայաստանի Հանրապետությունը չի համակերպվում այն մտքի հետ, որ պետք է բավարարել նրանց բոլոր նախապայմանները, որ պետք է միակողմանի զիջողական քաղաքականություն վարել, որովհետև մեր խորին համոզմամբ խաղաղության ձգտման միջոցը դա Ադրբեջանի ու նաև արդեն Թուրքիայի նախապայմանները բավարարելը չէ, զիջողականությունը չէ, եւ այս պատասխանը, որ մենք պետք է հնչեցնենք Ադրբեջանի Միլի Մեջլիսին, սա նաև հավաքական պատասխան կլինի Ալիևի վարած քաղաքականությանը, նրա հերետորաբանությանը, սա նաև մեր համերաշխությունը կլինի Արցախի Հանրապետության խորհրդանի ընդունված որոշմանը, ինչպես հայտնի է 20 թվականի հոկտեմբերի 30-ին Արցախում տեղի ունեցել խորհրդանի արտահերթ նիստ, այնտեղ հստակ ամրագրված է, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, մենք պետք է մեր գնահատականը տանք եւ միանանք այդ հայտարարությանը, եւ այս մեր հայտարարության նախագծով մենք նաև հստակեցնենք մեր գնահատականները, մեր վերաբերմունքը հակամարտության կարգավորման, նրա էության եւ հետագա զարգացումների վերաբերյալ։ Սույն հայտարարությամբ մենք մի քանի սկզբունքային կետեր ենք ֆիքսում։ Առաջինը, հստակ արձանագրում ենք, որ Ադրբեջանը իր դաշնակից Թուրքիայի, մյուս երկրների վարձկան ահաբեկիչների միջոցով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հարձակվել է իր իսկ պատմական տարածքում ինքնորոշված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ։ Այդ հարձակումով խախտվել է Ղարաբաղյան հակամարտության միջնորդական առաքելություն ունեցող ԵԱԿ Միսկի խմբի 3 համանախագահների կողմից առաջարկված սկզբունքը, որը վերաբերում է ուժի չկիրառմանը կամ ուժի սպառնալիքի չկիրառմանը, խախտվել է Հելսինկյան եզրափակիչ ակտի հայտնի սկզբունքներից մեկը, որը վերաբերում է կրկին ուժի չկիրառմանը, եւ խախտվել է այն համաձայնությունը, որը ստորագրվել էր Հայաստանի, Ադրբեջանի պաշտպանության նախարարների, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի հրամանատարի կողմից, համաձայն որի բոլոր ռազմական գործողությունները պետք է դադարեցվեն։ Ուրեմն սա արձանագրում համար առաջին։ Երկրորդը, մենք արձանագրում ենք, որ Ադրբեջանը նոյեմբերի 9-ից հետո բազմիցս խախտել է իր իսկ ստանձնած պարտավորությունները եւ իր նպատակադրումները Արցախի ու Հայաստանի մասով ամրագրել է Հայաստանի համար անընդունելի, այսպես կոչված Շուշիի հռչակագրի մեջ։ Մենք Շուշիի հռչակագրի հետ կապված ժամանակին ներկայացրել էինք բանաձև, որը ցավոք սրտի չընդունվեց Հայաստանի խորհրդանի կողմից։ 21 թվականի ամռանը Շուշիում Ալիևի եւ Էրդողանի կողմից ստորագրված համաձայնագրով կրկին անընդունելի պահանջներ են ներկայացվել Հայաստանին, խոսվել է միջանցքի մասին, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, խոսվել է Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի վերահսկողության եւ իր կազմում ներառելու մասին, խոսվել է Հայաստանի նկատմամբ ոտնձգությունների մասին, եւ նոյեմբերի 9-ից հետո ընդունված այդ հռչակագիրը ցույց է տալիս իրական նպատակները, որոնք ունի Ադրբեջանը եւ որոնք ինքը գրեթե ամենօրյա ռեժիմով իրականացնում է։ Վերջին լարվածությունը մենք տեսանք սեպտեմբերի 13-14-ին Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ, եւ այն թեզը համաձայն, որի մենք զիջողականության միջոցով կարող ենք հասնել խաղաղության, տապալվել է
այս մասով եւ միայն 13-14-ին չի դա վերաբերում։ Նոյեմբերի 9-ից հետո մենք բազմաթիվ զոհեր ունենք, մենք ունենք Հայաստանի տարածքային կորուստներ եւ մենք գտնում ենք, որ Ադրբեջանին պատասխանելը եւ ցույց տալը, որ Հայաստանը ունի հանձնառություն Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացման եւ նրա անվտանգության ապահովման առումով այս հայտարարությամբ եւս մեկ անգամ պետք է արձանագրել եւ չմոռանալ, որ Հայաստանի Հանրապետության ստեղծման հիմքում դրված է Ղարաբաղյան շարժման արժեքները եւ սխալ այն մոտեցումը, համաձայն որի Ղարաբաղից ձերբազատվելով կարող ենք հասնել խաղաղության եւ բարգավաճման։ Ճիշտ հակառակը, մենք գտնում ենք, որ այդ քաղաքականությունը բերելու է եւ ժամանակին է բերել արդեն 2020 թվականին պատերազմի եւ այս անգամ շատ ավելի լուրջ հարվածներ մենք կստանանք, եթե այդ քաղաքականությունը շարունակվի։ Մենք կողմ ենք, որպեսզի ազգային ժողովը ընդունի այս հայտարարությունը, որովհետև դա նախ եւ առաջ մեր պետությանն է անհրաժեշտ, անհրաժեշտ է Հայաստանին ու Արցախին, անհրաժեշտ է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման եւ հետապնդման համար, անհրաժեշտ է մեր երկրի անվտանգությունը ապահովելու համար, որպեսզի հետո չգանք այն թեզին, որ եկեք Սյունիքը, Վարդենիսը, Սևանը, հետո էլ նաեւ երևի Երևանը հանձնենք, որպեսզի խաղաղ ապրենք։ Մեր գնահատականների մեջ մենք տալիս ենք մոտեցում, որ կողմ ենք խաղաղությանը եւ տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, բայց դա չպետք է իրականացվի Հայաստանի ինքնիշխան տարածքով, միջազգի տրամադրման միջոցով, չպետք է լինի շանտաժի եւ ուլտիմատումի ճնշման ներքո, չպետք է լինի ուժի կիրառման միջոցով, որովհետեւ դրանք լեգիտիմություն չեն ունենա այդ դեպքում, միջազգային բազմաթիվ կոնվենցիաներ կան այս առումով։ Մեր հայտարարության կետերում շատ հստակ ամրագրված է, որ Արցախահայության իրավունքներն ու անվտանգությունն ապահովելու կարևորագույն գործոններից ենք համարում ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումն առանց սահմանափակումների, Արցախի Հանրապետությունն ամրագրել է իր անկախությունը նախկին ԽՍՀՄ օրենսդրության ու միջազգային իրավունքի բոլոր նորմերին համապատասխան, Հայաստանի Հանրապետությունը մեր երկրի անկախության հռչակագրի սահմանադրության եւ օրենքների համաձայն սատարելու է Արցախահայության ինքնորոշման իրավունքի իրացմանը, անվտանգության ապահովմանը եւ Արցախի միջազգային ճանաչմանը։ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում եւ դա այն կարեւորագույն երաշխիքներից է, որի շրջանակներում մենք հնարավորություն կունենանք ապահովել Արցախահայության անվտանգությունը, իրավունքները եւ ազատությունները։ Այստեղ մենք ունենք կոնցեպտուալ հակասություն իշխանության այն մոտեցման հետ, որ կարգավիճակը պետք է բխեցնել անվտանգությունից եւ իրավունքներից, որովհետեւ մենք գտնում ենք, որ կարգավիճակի հարցը եւ ինքնորոշման իրավունքի իրացման հետապնդումը այն կարևորագույն երաշխիքներից է, որը ապահովելու է Արցախահայության համար անվտանգություն, իրավունքներ եւ ապահովելու է նաեւ Հայաստանի անվտանգությունը։ Ֆունդամենտալ չենք ընդունում այն մոտեցումը, որ Հայաստանի ու Արցախի շահերը պետք է տարանջատել, չենք ընդունում են քննադատությունը կամ են գնահատականը, որ Արցախը մեզ համար բեռ է եւ չի կարելի այդ բեռը պահել, եւ Արցախի հանձնման գնով մենք համոզված ենք, որ հնարավոր չի ապահովել խաղաղություն, այլ ճիշտ հակառակը, դա բերելու է պատերազմի ու պարտության ու Հայաստանի կապիտուլյացիային այս անգամ, եւ մենք համոզված ենք, որ Արցախահայության իրավունքների պաշտպանությամբ մենք պաշտպանում ենք ոչ միայն Ստեփանակերտը, այլ պաշտպանում ենք Վարդենիսը, Գորիսը, Ստեփանավանը, Երևանը, Իջևանը, Գյումրին եւ մեր մյուս բոլոր քաղաքներն ու գյուղերը։ Մենք կոչ ենք անում միջազգային հանրությանը իրականացնել եւ ներդնել բոլոր ջանքերը հակամարտության վերջնական կարգավորման համար։ Մենք հասկանում ենք, որ հակամարտության կարգավորման ներկա փուլը այնքան էլ բարենպաստ չէ եւ միջազգային իրավիճակով պայմանավորված եւ ներկա ստեղծված իրավիճակով, բայց մենք համարում ենք, որ Արցախի կարգավիճակի հարցը ի վերջո պետք է քննության առարկա դառնա, Ղարաբաղյան հակամարտությունը դեռևս կարգավորված չէ եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը պետք է հիմնվի ուժի չկիրառման եւ ազգերի ինքնորոշման իրավունքի պաշտպանության, ինչպես նաև տարածքային ամբողջականության վրա, իսկ տարածքային ամբողջականություն ասելով
մենք չպետք է հասկանանք, որ Ղարաբաղը ներառվում է Ադրբեջանի կազմում։ Եվ ի վերջո, օրերս ավարտում եմ, օրերս Ֆրանսիայի Սենատը ընդունել էր որոշում Արցախի հետ կապված, եւ Հայաստանի խորհրդարանը չի կարող ավելի մեղմ եւ ավելի թույլ բանաձև ընդունել, քան թեկուզ եւ մեր բարեկամ, բայց այլ երկրի խորհրդարանը։ Շնորհակալություն։